Վարչապետ Նիկոլ Փաշինյան այսօր այցելել է Սահմանադրական դատարան, հանդիպել է դատավորներին, քննարկմանը մասնակցել են Սահմանադրական դատարանի նախագահ Արման Դիլանյանը և ևս 6 դատավոր, քննարկվել են ժողովրդավարական ինստիտուտների զարգացման ու ամրապնդմանը վերաբերող հարցեր։ Արցախի ազգային ժողովն այսօր արտահերթ նիստում ընդունել է հայտարարություն պետության ինքնիշխանության ու սուբյեկտայնությանը սպառնացող վտանգների և մարտահրավերների մասին։ Խորհրդարանն իր համաձայնությունն ու վրդոմունքն է հայտնել վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին հարցազրույցի մի շարք ձևակերպումների առնչությամբ, դրանք բնորոշելով որպես վնասակար և վտանգավոր։ Ըստ արցախցի պատգամավորների, Փաշինյանը կասկածի տակ է դրել Արցախի հանրապետության գոյությունը, նրա պայքարը միջազգային ճանաչման հասնելու ուղղությամբն է, Արցախի հայկականությունը մի բան, որ նրանց խոսքով մերժելի է և պարսավելի։ Արցախի ազգային ժողովը հայտարարել է, Արցախի ապագայի հարցով որոշում ընդունելու իրավասություն ունեն միայն իրենց ընտրած իշխանությունները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր առավոտյան երկրորդ Facebook-յան գրառումն է արել արձագանքելով իր վերջին հարցազրույցին տևած քննարկումներին, դրանք ըստ նրա բացահայտել են մի շարք կեղծիքներ, որոնց արձանագրումը չափազանց կարևոր է։ Նախ Նիկոլ Փաշինյանը հիշեցրել է, որ այն, ինչ ասել է Ղարաբաղի կարգավիճակի որոշմանը ադրբեջանցիների մասնակցության իրավունքի մասին, արտացոլված է մադրիդյան սկզբունքներում, իսկ դրանք շատ վաղուց հրապարակված են համացանցում։ Երբեմնի բարձրաստիճան պաշտոնյաները ժամանակին ոչ սրան են հակառակվել, ոչ շուշի ապրած ադրբեջանցիների վերադարձի, նկատել է Նիկոլ Փաշինյանը։ Մյուս կեղծիքն ըստ վարչապետի այն է, որ նրանք, ովքեր այժմ բանակցելու մանդատը միայն Արցախին են վերապահում, 98 թվականին ծպտուն չէին հանում, երբ Ռոբերտ Քոչարյանի ձեռամբ Արցախը հեռացվում էր բանակցային գործընթացից, բայց հիմա էլ հանկարծ չմտածեք, թե նրանք ուզում են Արցախը բանակցային սեղան վերադարձնել, նրանք ուզում են Հայաստանը հեռացնել բանակցային սեղանից, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Վերջում պարզաբանել, թե բանակցային այդ դրույթների թեման բացելով նպատակ է ունեցել պաշտպանելու տեղահանված արցախցիների Արցախում հայկական իրավազորության ներքո բնակվելու իրավունքը։ Լեռնային Ղարաբաղի թեման թեժացել էր դեռ Երևանից, Արցախի նախագահ Ռեյք Հարությունյանը հայտարարել էր, որ արցախայության ինքնորոշման իրավունքի ճանաչումը որևէ զիջման ենթակա չէ, և միայն Արցախի իշխանություններն են լիազորված խոսելու Արցախի բնակչության անունից։ Իրենք երբևէ չեն ընդունելու Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակ, ժողովրդագրական փոփոխություն ևս չեն հանդուրժի, ռազմավարված տարածքներն էլ պետք է վերադարձվեն։ Վարչապետի մոտեցումները քննադատել էին նաև Հայաստանի և Արցախի մարդիրավունքների պաշտպանները, նշելով, որ դրանք հիմնովին հակասում են Արցախի հայերի կենսական իրավունքներին ու պարարտող են ստեղծում ադրբեջանական խախտումների համար։ Արցախի խորհրդանի նախկին նախագահն էլ համարել էր, որ վարչապետը 1-ին-1 կրկնել է Ադրբեջանի հիմնավորումները։ «Տխուր է մեր վիճակը, պարոնայք», Facebook-ում գրել էր Աշոտ Խուլյանը։ Այս մեղադրանքներին տարակուսանքով էր պատասխանել Նիկոլ Փաշինյանը, նա հավաստիացրել էր, թե բանակցային այդ բովանդակությունը չեզոքացնելու համար արել է հնարավոր ամեն ինչ, բայց ճշմարտությունը թաքցնել կներեք չեմ կարող», եզրափակել էր Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի նախագահի ղեկավար Ռոբերտ Քոչարյանը այսօր ասուլիսով ամփոփել է քաղաքական տարին, նա բոլոր ոլորտներում միայն ձախողումներ է նկատել, իր ոճի մեջ մի քանի բնորոշումներ տալով։ Օրինակ, պաշտպանության նախարարները փոխվել են ասկու, պես ասել է նա, կամ իշխանությունն իրականացնում է կուկլավոդների ծրագիր, կասկածի տակ դնելով Ղարաբաղի անկախության հռչակագիրը։ Քոչարյանը հայտարարել է, որ երկրում տիրում է իրավական բեսպրեդել, այնպիսին, որ նրա խոսքով Կիմ Չեն Ընը նախանձությունից կմեռներ։ Իր հայտարարած դիմադրության շարժման ապարդյուն ջանքերը բացատրել է անգվացային պայքարի բացակայության, բայց վստահեցրել, այն ի վերջո կհասունանա և իր կանխատեսած ժամկետում կլինի։ Այլապես ասել է, պայքարը կդառնա ինքնահրկիզման ակտ։ Ընդ որում, վերահաստատելով նախկին խոստումը, թե պիտի մաշեցնի Փաշինյանի վարկանիշը, խոստովանել է, որ իր վարկանիշը ևս մաշվել է։ Անկասկած, նաև ընդդիմության վարկանիշների դեր։ Այո, ճիշտ է։ Բայց մենք մտածում ենք և մենք հույս ունենք, որ մեր վարկանիշը վերակաղնվող վարկանիշը։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնելու հայտնի մեղադրանքին, Քոչարյանը սլակն ուղել է դեպի համանախագահներ, նշելով, թե նրանք են փոխել բանակցային կազմը, բայց նաև խոստովանել, այդ փոփոխությունը ինքը համաձայն է եղել։ Ղարաբաղը այո մասնակցում էր, Սեղանի շուրջը նստած էր, բայց հետո այդ ձևաչափը ընդհանրապես վերացավ, Մինսկի խումբը մնաց, բայց քննարկումները սկսեցին գնալ այլ կերպ, այլ ձևաչափով։ Ես այդ ձևաչափը, եթե համանախագահները հավաքեին նույն ձևաչափ, ուրեմն Ղարաբաղը կլներ նաև այն ձևով նստած նույն սեղանի շուրջ, չեն հավաքել։ Համարել են, որ արդյունավետ չէ, և ճիշտ է համարել, անկեղծ է։ Ես մասնակցելուց հետո ասել եմ, ես այլևս չեմ գա, որտեղ այստեղ այս ֆորմատի մեջ հնարավոր չի որևէ բան հասնել։
Հոգով հեբրեյերով, սենց Ռոբերտ Քոչարյանի խմբակցության պատգամավոր 5-րդ ալիքի նախկին լրագրող Ագրեն Սախամյանը եւ Քոչարյանի գրասենյակը հրաժարվել են նրա ասուլիսի լուսաբանման համար հավատարմագրել CVKM-ին, Facebook-յան գրառման հայտնել է իշխանական պատգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Սա կարծում եմ անթույլատրելի խտրական վերաբերմունք է եւ հերթական վախի դրսեւորումը, գրել է պատգամավորը, հրավիրելով մարդիրավունքների պաշտպանի ազգային ժողովի մարդիրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահի ուշադրությունը։ Այս պահի դրությամբ Հայաստանի և Թուրքիայի հադուկ ներկայացուցիչների հանդիպման ժամկետի վերաբերյալ պայմանավորվածություն չկա, լրատվամիջոցներին հայտնել է արտգործնախարարության խոսնակը։ Քննարկվում է հանդիպումը Մոսկվայում անցկացնելու հնարավորությունը, ասել է Վահան Հունանյանը։ Ավելի վաղ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել էր, որ Հայաստանի և Թուրքիայի երկխոսության գործընթացի հատուկ ներկայացուցիչների առաջին հանդիպումը կկայանա Մոսկվայում։ Այս բանակցություններում հայկական կողմը կներկայացնի ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը, թուրքական կողմը Միացյալ Նահանգներում նախկին դեսպան Սերդար Քլեչը։ Թուրքիայի արտգործնախարարը անդրադարձել է Հայաստանի հետ հարաբերությունների ներկա փուլին, հայտնում է թուրքական Անադոլու գործակալությունը։ Նա նշել է, որ առաջիկայում նախատեսվում է վերականգնել օթային հաղորդակցությունը Երևանի և Ստամբուլի միջև։ Չավուշօղլուն հիշատակել է նաև վերջերս Մոսկվայում կայացած 3+3 ձևաչափով հանդիպումը։ Նման հանդիպումները նշանակալից են և Անկարան պատրաստ է մասնակցել հաջորդին ևս։ Այս ձևաչափով երկխոսությունը կկազմակերպվի ռոտացիոն սկզբունքով, ասել է նա։ Սահմանազատման և սահմանագծման աշխատանքներն անխուսափելի են այսօր Բաքվում կայացած ասուլիսի ժամանակ, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեհուն Բայրամովը։ Հուսով ենք, որ Հայաստանը հասկանում է, որ այդ գործընթացից խուսափել հնարավոր չէ, ասել է նա։ Միաժամանակ նշել, որ Երևանը մի շարք պայմաններ առաջ քաշել, որոնք անընդունելի են Բաքվի համար։ Մենք կարծում ենք, որ այդ գործընթացը պետք է իրականացվի առանց նախապայմանների, քանի որ եթե մենք սկսենք առաջադրել մեր սեփական պայմանները, հանձնաժողովի ստեղծումը կարող է ձգձգվել և դառնալ անվերջ, ասել է նա։ Իսկ անկլավ Ների վերաբերյալ Բայրամովը հայտարարել է, թե խնդին իրական է և այն ոչ ոք երգել չի կարող։ Ադրբեջանը մոտ ապագայում միջազգային արբիտրաժ կներկայացնի եւս երկու հայց ընդդեմ Հայաստանի։ Ադրբեջանի արտգործնախարար այսօրվա ասուլիսում մարամասնել է, որ Հայաստանից պահանջելու են փոխհատուցում էկոլոգիական վնասների Ադրբեջանի էներգետիկ եւ բնական պաշարների յուրացման համար։ Սա լինելու է 2022 թվականի առաջնահերթություններից, ասել է Բայրամովը։ The National Interest-ը հրապարակել է Դեյվիդ Ֆիլիպսի հոդվածը Արցախի դեմ թուրք-ադրբեջանական ագրեսիայի և ներկայիս հավակնությունների մասին։ Հեղինակը, որը երեք նախագահների օրոք աշխատել է որպես ավագ խորհրդական և փորձագետ Պետդեպարտամենտում, մարամասն անդրադարձել է պատերազմի հանգամանքներին, հետպատերազմյան կարգավորման փորձերին և շարունակվող բռնություններին։ Ըստ նրա, Միսկի խումբը չպետք է աչք փակի Թուրքիայի գործողությունների վրա, թույլ տալով Անկարային ավելի խորը հաստատվել Հարավային Կովկասում։ Նա պնդել է, որ Նախիջևանից Բաքու ուղիղ տրանսպորտային կապը ապակայունացնելու է տարածաշրջանը և պետք է կանխվի։ Թուրքիան հակամարտող կողմ է, որը չի կարող մասնակցել խաղաղության պահպանմանը, հետևաբար հեղինակի կարծիքով ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի կենտրոնը պետք է լուծարվի։ Նա նաև նշել է, որ Բայդենի վարչակազմը պետք է պնդի, որ բոլոր ռազմագերիները վերադարձվեն և հետամուտ լինի, որպեսզի պատասխանատվության ենթարկվեն գերեվարողները։ Միացյալ Նահանգների ավելի ընդգրկուն ներգրավվածությունը տարածաշրջանում Դեյվիդ Ֆիլիպսի համոզմամբ կայունացնելու է իրավիճակը Հարավային Կովկասում, դա նաև կսահմանափակի Ռուսաստանի հավակնությունները։ Բազմակողմ մոտեցումը ըստ հեղինակի նաև հնարավորություն կտա Միացյալ Նահանգներին և Ռուսաստանին միասին աշխատելու տարածաշրջանային հակամարտությունների ուղղությամբ, որտեղ նրանց շահերը համընկնում են։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան այսօր ընդունել է Wildberries ռուսաստանյան առցանց հարթակի հիմնադիր և գլխավոր տնօրեն Տատյանա Բակալչուկին։ Փաշինյանը փոխանցել է կառավարության պատրաստակամությունը աջակցելու առաջատար ընկերությունների զարգացման ծրագրերին։ Տատյանա Բակալչուկը տեղեկացրել է, որ հաջորդ տարի Wildberries-ը նախատեսում է խոշոր ներդրումներ կատարել Հայաստանում և կառուցել նոր լոգիստիկ տարածաշրջանային կենտրոն։ Բանաստեղծ թարգմանիչ Հակոբ Մովսեսը և ռեժիսոր նախկին իմքայլական պատգամավոր Արթուր Մանուկյանը իշխող ուժի թեկնածուներ են հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի անդամների թափուր տեղերի համար։ Այսօր այդ հայտերը խորհրդանական հանձնաժողովը հավանության է արժանացրել։ Հայաստան խմբակցության թեկնածուն Մանվել Բադալյան ներքահ ծառայության խորհրդի նախկին նախագահը, նրա առաջադրումը մերժվել է։ Հակոբ Մովսեսի և Արթուր Մանուկյանի թեկնածությունների հարցը կքննարկվի ազգային ժողովի լիակ գումարնիստում։
Պաշտպանության նախարարությունը հերքել է մամուլի տեղեկությունները, թե պայմանագրային զինծառայողների դեկտեմբեր ամսվա աշխատավարձը փոխանցվել է միայն մասամբ և դրա պատճառը թերի ֆինանսավորումն է։ Ըստ գերատեսչության ֆինանսավորման որևէ խնդիր չկա, զինծառայողների աշխատավարձը լիարժեք փոխանցվել է, իսկ հավելավճարները վճարվելու են հաջորդ ամսվա սկզբին, երբ կհաշվարկվի ծառայության փաստացի օրերի քանակը։ Նախարարությունը նաև հերքել է պնդումը, թե պարգևավճարը ստացել միայն առանձին ստորաբաժանում, տվյալ դեպքում ռազմական ոստիկանությունը։ Ապօրինի գույքի բռնագանձման գործով անցնող նախկին քաղաքապետ, նախկին նախարար Գագիկ Բեգլարյան ու նրա հարազատներն այսօր ներկայացել են դատախազություն։ Բեգլարյանին են փոխանցվել գործի նյութերը դրանց ծանոթանալու և դիրքորոշում հայտնելու նպատակով։ Նրա և ընտանիքի անդամների գույքի վրա կալանք է դրվել, մեղադրվում են ապօրինի ճանապարհով տարածքներ ձեռք բերելու համար։ Պետական գույքի կառավարման պատասխանատու պաշտոնյաների չարաշահումների հետևանքով պետությանը պատճառվել է մոտ 790 միլիոն դրամ վնաս, հայտնում են դատախազությունից։ Ըստ մեղադրանքի այդ պաշտոնյաներն առանց իրավական հիմքի և պայմանագիր կնքելու միևնույն ընկերության առաջարկել են կատարել անշարժ գույքի գնահատում։ Ընկերության մասնագետները գույքը գնահատել են իրական արժեքի ձեականորեն ցածր։ Նրանց այդ եզրակացությունների հիմքով պաշտոնյաներն օտարման մրցույթներում վաճառել են պետության գույքը ընդհուպ բազմակի անգամ ցածր գնով։ Այս չարաշահումների դեպքով հարուցվել են 120 քրեական գործ։ Գորի ռազմական հոսպիտալում այսօր կայացել է Վրաստանի 3-րդ և 4-րդ նախագահներ Միխել Սաակաշվիլի և Գեորգի Մարգելաշվիլի հանդիպումը։ Մի քանի ժամ տևած զրույցից Մարգելաշվիլին լրագրողներին որոշմանը մասնել հայտնել է, նշելով, որ խոսել են տարածաշրջանային զարգացումներից, քննարկել են տարածաշրջանի իրավիճակ, այդ թվում Ուկրաինայի հանդեպ Ռուսաստանի վարած ագրեսիվ քաղաքականությունը, որն ազդում է նաև Վրաստանի վրա։ Նախկին նախագահի գնահատմամբ Սաակաշվիլի բանտարկությունը ձեռնտու է նախ և առաջ Ռուսաստանի իշխանություններին։ Պուտինի շահը այն է, որ Սաակաշվիլին բանտարկված լինի հենց վրացիների ձեռքով և գտնվի ճաղերի ետևում, պնդել է նա հայտարարելով, թե Սաակաշվիլին Պուտինի բանտարկյալն է։